Մայիսի 2-ի գիշերը ոստիկանության Արարատի մարզային վարչության քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ մարզի կանաչուց գյուղի գերեզմանատանը միջադեպ է եղել, եւ այդ ընթացքում կրակոց է արձակվել։ Տեղեկությունը ստուգելու եւ այն իրացնելու համար նրանք համագործակցեցին արտաշատի գործընկերների հետ։ Ստացվեցին նոր տվյալներ, որ միջադեպը ծակել է գերեզմանատնից գողություն կատարելու պատճառով, իսկ կրակոցից մարդ է վիրավորվել։ Գիշերվա ժամը 1-ին ոստիկանության արտաշատի բաժնում հաղորդում ստացվեց հիվանդանոցից. Աճուկի Ազենային վնասվածքով բուժօգնության էր տեղափոխվել Ալավերդի քաղաքում հաշվառված, բայց մայրաքաղաքում բնակվող 29-ամյա մի տղամարդ։ Արտաշատից նա տեղափոխվել էր Էրեբունի բժշկական կենտրոն, որտեղ հասած քրեական հետախույզներին բժիշկները հայտնեցին, որ նա ի վիճակի չէ հաղորդում տալու։ Իրավապահների հետագա ծավալուն միջոցառումների արդյունքում միջադեպի պատկերն ամբողջացավ։ Նախ պարզվեց, որ մայիսի 1-ին ժամը 23-ի սահմաններում կանաչուտ գյուղի բնակիչ 67-ամյա տղամարդը գերեզմանատանը նկատել էր գողություն կատարող անձանց, փորձել էր կանխել, սակայն 29-ամյա երիտասարդը հարձակվել էր նրա վրա, բռնել հրացանի փողը։ Քաշքշուկի ընթացքում 67-ամյա տղամարդու ձեռքի հրացանը կրակվել էր, եւ վնասված ստացած երիտասարդը տեղափոխվել էր արտաշատ բժշկական կենտրոն, իսկ նրա հետ գողության եկած երկու այլ անձինք դիմել էին փախուստի։ Սա գյուղի գերեզմանոցից գողության առաջին դեպքը չէր, եւ մոտակայքում բնակվող 67-ամյա տղամարդն էլ այդ ու ժամին, լսելով կասկածելի ձայներ, գերեզմանոց էր գնացել որսորդական հրացանով։ Միջադեպից հետո նա ինքնակամ ներկայացել է ոստիկանության արտաշատի բաժին, հետը բերելով հրացանը։ Այս ընթացքում ոստիկանների միջոցառումները շարունակվում էին։ Հաջողվեց արագ պարզել, որ վնասված ստացած երիտասարդի հետ գողության էին եկել մայրաքաղաքի բնակիչ 33 և 26 տարեկան տղամարդիկ։ Մայիսի 2-ին և 3-ին նրանք էլ հայտնաբերվել, ձերբակալվել ու տեղափոխվել են արտաշատի բաժին։ Նրանք խոստովանել են, որ ապրիլ ամսվա տարբեր օրերի կանաչուտ գյուղի գերեզմանատնից կատարել են նախշազարդերի և ալյումինե կառուցատարերի գողություն ներու գողոնն իրացրել մայրաքաղաքի Մետաղի ընդունման կետում։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, 33-ամյա տղամարդը կալանավորվել է։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։